Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։ Բարև ձեզ, ATV-ի եթերում մեր պատմությունը հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացնում ենք մեր գլխավոր գործընկեր Converse բանկի հետ միասին։ Մեր հաղորդման ընթացքում մենք շարունակում ենք մեր Արցախյան շարքը, որի շրջանակներում ձեզ ներկայացնում ենք Արցախի հոգևոր ու մշակութային գանձերի մասին, պատմական հուշարձանների, եկեղեցիների, վանքերի, դեմքերի ու նշանակալի իրադարձությունների մասին։ Եվ այսօրվա մեր հաղորդումը նվիրված է Արցախի հոգևոր ու մշակութային գանձերից մեկին՝ Ամարասին։ Պատմիչների վկայությամբ այս վանքը հիմնադրվել է 4-րդ դարում Գրիգոր Լուսավորչի կողմից, իսկ արդեն 5-րդ դարում Մեսրոպ Մաշտոցը այստեղ հիմնել, այստեղ բացել է Արցախում առաջին դպրոցը։ Ամարասը իրականում շատ կարևոր նշանակություն է ունեցել նաև Արցախում եւ Ուտիքում քրիստոնեության տարածման եւ առհասարակ քրիստոնեության տարածման առաջին քայլերի հետ։ Միջնադարում պետք է նշենք, որ Ամարասը բազմիցս ենթարկվել է թշնամական հարձակումների, մասնավորապես Լենգ Թեմուրի զորքերի կողմից կողոպտվել է, բայց կարճ ժամանակահատվածում արագորեն վերականգնվել է եւ անգամ ավելի ուշ շրջանում իհարկե 19-րդ դարի երկրորդ քառորդում ինչ որ մի պահ ծառայել է նաեւ որպես մաքսատուն, որտեղ իջևանում էին, որտեղ այցելում էին արևելքից դեպի Ռուսաստան եւ եվրոպական մի շարք երկրներ այցելող առևտրականները։ Մենք այսօր մեր հաղորդման ընթացքում ձեզ պատմելու ենք Ամարասի մասին։ Ամարասի վանքը շատ կարևոր հոգևոր ազգային նշանակություն ունի այն տեսանկյունից, որ այստեղ է տեղի ունեցել մի իրադարձություն, որով նա դարձել է Հայաստանի արևելյան նահանգների գլխավոր հոգևոր խորհրդանիշը։ Բանն այն է, որ այստեղ է ամփոփված հայոց արևելից կողմերում եւ դրանցից դեպի արևելք, աղվանքում, նույնիսկ Մերձ-Կասպյան շրջաններում քարոզություն իրականացրած քրիստոնեության տարածման ուղղությամբ մեծ աշխատանք կատարած Սուրբ Գրիգորիսը։ Գրիգորիսը Գրիգոր Լուսավորչի թոռն էր եւ նրա անձը փաստորեն շատ հետարքիր կերպով կարող է բացատրվել այսօրվա քաղաքակրթությունների տեսության տեսանկյունից, տարբեր եթե մենք տեսությունների տեսանկյունից ենք նայում, ստացվում է, որ նա քրիստոնեության տարածմամբ կոնկրետ մեծ հայքի թագավորության կողմից փափուկ ուժի գործադրմամբ կանխատեսելի էր դարձնում Հայաստանից դեպի հյուսիս արևելք ընկած տարածքների գործողությունները։ Այսինքն, եթե օրինակ նույն աղվանքում նրա քարոզչությամբ, եթե օրինակ Վիրքում Սուրբ Գույս Նունեի կամ Նինոյի քարոզչությամբ քրիստոնեությունն էր ընդունում եւ դա կատարվում էր փաստորեն հայկական տարբերակով եւ Հայաստանից, այդ երկրներում Հայաստանի նաեւ քաղաքակրթական ազդեցություններ տարածվում եւ փափուկ ուժի քաղաքականությունը վերելու էր նրան, որ այդ երկրները կանխատեսելի էին լինելու մեզ համար իրենց գործողություններով, նրանցից որևէ սպառնալիք չէր լինելու, ավելին նրանց քաղաքակրթական զարգացման վեկտորը որոշվելու էր հենց մեծ հայքի թագավորությունից։ Եվ այս քարոզությունը բավականին հաջողությամբ էր ընթանում, քանի դեռ Հայաստանում տրթատարքան էր, իսկ ահա տրթատարքայից հետո նրա որդի Խոսրով Կոտակի գահակալության շրջանում մենք տեսնում ենք, որ հենց սկզբից խնդիրներ են առաջանում, օրինակ կոնկրետ փայտակարան աշխարհի կուսակալը ընդվզում է, հրաժարվում է թագավորի գերիշխանությունը ճանաչել։ Եվ ահա նմանատիպ գործընթաց տեղի ունենում աղվանքում այդ ժամանակ իշխանությունն իր ձեռքը վերցրած, նրանից սովորաբար ավելի հյուսիս-արևելք բնակվող մասկուտների ցեղը, ովքեր փաստորեն էլիտա էին դարձել եւ նրանք էին քաղաքական օրակարգը ձևավորում պետության։ Սկզբնական շրջանում Գրիգորիսի քարոզությունը բավական մեծ ճանաչում եւ հետաքրքրություն ունեցավ նրանց մոտ եւ նրանք բավական մեծ հետաքրքրությամբ էին ունկնդիր լինում
նրա կողմից քրիստոնեության քարոզմանը։ Սակայն նրա քարոզչության մեջ քրիստոնեության ամենաառանցքային այդպես կոնցեպտներից մեկը, գաղափարներից մեկը ժուժկալությունը դառնում է մասկուտների համար խնդիր։ Այսինքն նրանց կենցաղի մեջ որպես հայերի կողմից լեռնականներ ընկալվողներ շատ կարևոր տեղ էր գրավում այն, որ եթե ունեին իրենք ռեսուրսների սակավություն, կարող էին անհրաժեշտ համարել հարևանի վրա հարձակումը եւ ավարառությունը։ Եվ սա հակադրվում էր ժուժկալության մասին քրիստոնեական ընկալումներին, հետաբար երբ որ քարոզում էր լինել ժուժկալ, այդ ժամանակ մարդիկ, ովքեր սովոր էին, որ կարելի է կողքինինը խլել, ովքեր հիմա լսում են, որ նույն քրիստոնեությունն ասում է, որ չի կարելի գողանալ եւ այլն, բնականաբար դժգոհություն են ունենում։ Եվ այս առումով կամ նրանք պետք է փոխեին իրենց կենցաղը, ինչի հույսը իհարկե հայոց թագավորությունում շատ ունեին, կամ էլ հակառակն էր լինելու, քրիստոնեության քարոզչությունը այդտեղ անհաջողություններ ունենալու։ Եվ մասկուտները նաև իհարկե ունենալով որոշակի աջակցություն Սասանյան Պարսկաստանի իշխող էլիտայից, կատարեցին մեզ համար շատ ցավալի որոշում։ Այդ ժամանակ որոշեցին փաստորեն, որ Գրիգորիսի քարոզչությունը պետք է դադարեցվի եւ նրանց արքա Սանեսանի գործողությունների արդյունքում ցավոք Գրիգորիսը նահատակվում է։ Ընդ որում մեր պատմիչները Գրիգորիսի նահատակությունը ներկայացնում են բավականին նողկալի տեսարանով, բավականին ցավալի եւ ցուցադրական բնույթ են տվել նրա սպանությանը եւ ստացվում է, որ կարծեք թե նրանց մոտ մանիֆեստի էր վերածում հռչակագրի ինչ որ ցուցադրության, որ իրենք պատրաստ չեն փոխել իրենց կենսաձևը։ Դրան հաջորդում է մասկուտների արշավանքը Հայաստան եւ նորմ բավականին ցավալի ընթացք է ունենում, այդ ժամանակ հայոց պարապետը սկզբից Հայաստանում չէր եւ մասկուտներին հաջողում է նույնիսկ գրավել Վաղարշապատը, որ այդ ժամանակ արքայանիստ էր, եւ ստիպած է լինում հայոց արքա Խոսրով Կոտակը նահանջել Դարույնք Բերդ։ Այս գործողություններն իհարկե ավարտվում են ի վերջո հայկական ուժերի հաղթանակով, երբ Օշականի ճակատամարտում հայոց զորքը կարողանում է ջախջախել մասկուտներին եւ վտարել Հայաստանից։ Սանեսան նույնիսկ սպանվում է։ Այս ամբողջ պատմության մեջ մեզ իհարկե հետաքրքրական է թե ինչ է տեղի ունենում Գրիգորիսի հետ եւ որն է Գրիգորիսի ու Ամարասի վանքի կապը։ Եվ ահա այստեղ մենք տեսնում ենք, որ Գրիգորիսի աճյունը բերվում եւ ամփոփվում է Ամարասի վանքի տեղում եւ այստեղ կառուցվում է մատուռ հանգստարան, որի վրա փաստորեն հետո ժամանակի ընթացքում քանիցս կառուցվել, վերակառուցվել են եւ նախկին եւ ներկա եկեղեցիները։ Այս առումով իհարկե ստացվում է, որ արևելյան մասերում Հայաստանի եւ արևելյան սահմանից այն կողմ քրիստոնեության տարածման սիմվոլը այդ հատվածներում քրիստոնեական հայկական ընդ որում, այսպես ասենք, մոդելի քրիստոնեության գլխավոր խորհրդանիշը ամփոփված է հենց այստեղ։ Այս տեսանկյունից վանքը առանձնակի գաղափարական շեշտադրումը նաև միևնույն ժամանակ քաղաքակրթական սահմանի հստակ տեղորոշում է, այսինքն ֆիքսվում էր, որ Արցախ աշխարհի արևելյան մասում հայկական քաղաքակրթության, քրիստոնեական արդեն տեսքով հայկական քաղաքակրթության արևելյան մերձսահմանային գոտի է եւ այդտեղից կարող է հայկական քաղաքակրթական միջավայրը ծավալվել ավելի դեպի արևելք։ Այս առումով հետաքրքիր է, որ Արցախի հանրապետության Մարտունու շրջանի այդ հատվածում երկու լեռները, որ մոտակա պես ձորակն են ձևավորում այդ գետահովիտը, որտեղ գտնվում է Ամարասի վանքը, մեկը կոչվում է Խազած, մյուսը Լուսավորիչ, հենց պատահական չէ անվանումը, Գրիգոր Լուսավորչի հետ կապել է, որովհետև փաստորեն հենց Լուսավորչի ժամանակներից վանքը գործում է եւ նրա թոռան հետ է ուղիղ կապված։ Ստացվում է, որ մենք հնագույն վանական կենտրոններից մեկի հետ գործ ունենք եւ սա եւս մեկ ապացույց Արցախ աշխարհի հայկական քաղաքակրթության գլխավոր օջախներից
եւ սկզբնատարածքներից մեկը լինելու։ Այս վայրին մերձակա բնակավայրը մինչև ադրբեջանական 2023 թվականի օկուպացիոն գործողությունները հայկական Մաչկալաշեն գյուղն էր, ամենամոտ բնակավայրը եւ շփման գիծը 2020 թվականի պատերազմական գործողություններից հետո եկել էր փաստացի ուղիղ վանքին մոտ 1-2 կիլոմետր հեռավորության վրա խաղողի այգիներով էր բաժանվել եւ ուղիղ վանքի տարածքը նշանառության տակ էր հայտնվել եւ պատահական չէ, որ ամենայն հայոց կաթողիկոսի միջամտությամբ փաստորեն ռուս խաղապահների մի խումբ համաձայնվել էր հենց ուղիղ այդտեղ հերթապահություն իրականացնել, որպեսզի միջադեպեր չլինեին վանքի տարածք ներխուժման։ Եվ վանքը շարունակեր գործել եւ այդպես էլ մինչեւ 23 թվականը սեպտեմբեր գործել է, իսկ հետո ցավոք 23 թվականի սեպտեմբերյան ադրբեջանական օկուպացիոն գործողությունից հետո այն մնացել է նրանց վերահսկողության տակ, ադրբեջանցիների վերահսկողության տակ։ Ամարասի վանքը իր պատմության ընթացքում քանիցս ենթարկվել է ավարառության եւ այս հարձակումների մասին մեր մատենագիրները ներկայացնում են բազմաթիվ հիշատակություններ, դրանցից մեկը 821 թվականով է թվագրվում արաբական շրջանին է առնչվում, իսկ այդպես սարսափելին իրենց ծավալներով 1293 եւ 1387 թվականների արշավանքներն են, մասնավորապես 1293 թվականի դեպքի մասին պատմում է Սյունյաց մետրոպոլիտ Օրբելյան իշխանական տան ներկայացուցիչ, միևնույն ժամանակ արքեպիսկոպոս, այսինքն հոգեորական եւ ազնվական մեկ անձի մեջ Ստեփանոս Օրբելյանը։ Օրբելյանը նշում է, որ Բաթու անունով մի այսպես թաթար առաջնորդ, մողոլ թաթարական առաջնորդ ներխուժել է այստեղ վանք, այստեղ ավարառության է ենթարկել վանքը, մասնավորապես նշում է, որ տարել է հայոց արևելից կողմանց հոգևոր իշխանության գլխավոր խորհրդանիշը, խոսքը Գրիգորիսի գավազանի մասին է։ Եվ միևնույն ժամանակ մի խորհրդավոր խաչ, որ 36 ակներ ուներ եւ բավական թանկարժեք եւ կարևոր նաեւ սրբություն էր եւ այն եւս ավարառության է ենթարկվել։ Իսկ 1387 թվականի այդ թալանը կապված է Լենգ Թեմուրի կերպարի հետ, իսկ մենք բոլորս գիտենք, որ Լենգ Թեմուրը Հայաստանում ուղակի ահասարսուր դրվագներով է հայտնի իր եւ այդպես թալանչիական եւ անգամ ջարդարարական գործողություններով, հատկապես Սյունիքում եւ Վասպուրականում զարհուրելի դրվագներ են մեր մատենագիրները ֆիքսեն։ Եվ ահա Ամարասի վանքը բացառություն չէ, Ամարասի պարագայում նաեւ ինչն է գումարվում, այն տափարակ տարածության մեջ է գտնվում, այսինքն Արցախի լեռնային մասից դեպի հարթավայրային հատված, դեպի Կուր Արաքսյան դաշտավայր ճյուղավորվող այդ գոտում է գտնվում, երկու լեռների արանքից այդպես գետահովտով դեպի ավելի ցածրադիր մաս է գնում եւ ստացվում է, որ նա մի կողմից լրիվ անպաշտպան է, այս առումով հեշտ էր հարձակումների ենթարկվում եւ նրա համար պարիսպներ են կառուցվել։ Այստեղ շատ հետաքրքիր է, երբ որ մենք շինարարությունների պատմությունն ենք նայում, Վաչագան բարեպաշտ արքայի անունն է այստեղ հարկավոր նշել 489 թվականին, նա ավարտել է Գրիգորիսի փաստորեն հանգստարանի վրա մատուռի ամբողջացումը եւ եկեղեցու կառուցումը եւ փաստորեն Գրիգորիսը հենց այդ ժամանակներից ֆիքսվում է որպես այդպես հայոց արևելից կողմանց գլխավոր հոգևոր խորհրդանիշ եւ նրա հանգստարանն էլ հետաքրքիր է, որ հետագա նույնիսկ վերակառուցումների արդյունքում ունի այն նույն հորինվածքը, ինչ ունեն երկու շատ կարևոր կերպարներ։ Հայոց ինքնության համար առանցքային նշանակություն ունեցող Սուրբ Մեսրոպ Մաշտոցի ուրեմն հանգստարանի հորինվածքով է կառուցված եւ հետաքրքիր է, որ նույն հորինվածքն ունի արդեն
նաև Մեսրոպ Մաշտոցից հետո 2 դար անց կառուցված մեկ այլ հանգստարան, խոսքը Սուրբ Գայանե կույսի վրա կառուցված այդ հանգստարանի մասին է։ Այսինքն մենք գործ ունենք փաստորեն 443 թվականի կառույց Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցու հետ Օշականի, որը բազմիցս վերակառուցումների է ենթարկվել եւ այսօրվա տեսքը ստացել է 19-րդ դարի վերակառուցումների արդյունքում։ Գործ ունենք Սուրբ Գրիգորիսի մատուռի հետ, որը փաստորեն դեռևս 330-ականներին է իր սկզբնական տեսքն ունեցել, բայց հետո ամբողջացվել է Վաչագան բարեպաշտի կողմից 489-ին եւ վերակառուցումների է ենթարկվել 19-րդ դարում, հատկապես 1848-58 թվականներին եւ դրա կողքին իհարկե ունենք նաեւ մյուս կառույցը, որը Սուրբ Գայանե կույսի հանգստարանն է։ Եկեղեցին կառուցվել է մատուռի տեղում, ընդ որում մեր պատմիչները նշում են, որ սկզբից փայտաշեն է եղել եւ հետո այդ փայտաշեն կառույցի տեղում փաստորեն քարակերտ շինություն է կառուցվել եւ Սուրբ Գայանե եկեղեցին օծվել է 631 թվականին, ընդ որում հանգստարանի մասի հորինվածքը պահպանվել է նույնությամբ, հետագա նորոգումների արդյունքում պահպանել է իր նախասկզբնական տեսքը։ Այսինքն մենք ունենք մեզ մոտ 5-ից մինչև 7-րդ դարերի, անգամ կարելի ասել 4-ից 7-րդ դարերի միասնական մոտեցում, որը հետագա հարյուրամյակներում պահպանվել է, եւ եթե մենք շատ ենք խորանում, այս 3 դեմքերն էլ առանցքային դեր են ունեցել հատկապես միջնադարում հայկական ինքնության պահպանման համար։ Այս առումով իհարկե Մեսրոպ Մաշտոցի համահայկական նշանակությունը իհարկե լիովին այլ է, բայց եթե մենք նայում ենք նաև լոկալ նշանակություն, այսքան տեղային եւ համահայկական օրակարգը դիտարկում ենք Հայաստանի նաև այլ մասերի տեսանկյունից, սահմանների պաշտպանության եւ այլն, ապա Գրիգորիսի կերպարը եւս շատ կարեւոր տեղ է այստեղ զբաղեցնում։ Հիմա կարևոր է ֆիքսել, որ Համարասի վանքը ձեռագրական լուրջ կենտրոն է եղել եւ հատկապես 16-17-րդ դարերի ձեռագրեր են պահպանվել։ 17-րդ դարում այստեղ մենք տեսնում ենք, որ ակտիվ նորոգման աշխատանքներ են գնում, մասնավորապես արդեն 1660-70-ական թվականներին, երբ Գանձասարի կաթողիկոս Պետրոսը որոշում է, որ պետք է ամրացնել պարիսպները, եկեղեցին նորոգել եւ նաև պետք է որպես ամառային այսպես հանգստյան վայր կամ ամառանոցային վայր ծառայող մոտակա Հերհեր գյուղը եւս դարձնել ծառայության համար հասանելի։ Հոգեոր ծառայությունն ապահովելու համար այստեղ մեկ այլ եկեղեցի է կառուցում Սուրբ Գրիգորիսին նվիրված եւ այս եկեղեցում շարունակում են հենց ամառային ծառայության ընթացքում, ամառային հանգստի ընթացքում ծառայություն նաև իրականացնել, հոգեոր արարողություններ անցկացնել, ամառասուն ծառայություն իրականացնող հոգեոր միաբանության անդամներ։ Այսինքն այստեղի վանականները նաև ամառային հանգստի ժամանակ մերձակա գյուղում էին իրականացնում ծառայություն ու այս եկեղեցին 1667-76 թվականներին կառուցվելով փաստորեն անալոգն է այն եկեղեցու, որը որ ամառասում է գոյություն ունեցել այդ ժամանակաշրջանում։ Ամարասի վանքը շարունակել է գործել եւ կարևոր նշանակություն ունեցել նաեւ հետագա տասնամյակների ընթացքում, հայտնվել է ծանր դրության մեջ հատկապես 18-րդ դարի վերջին, երբ որ Արցախի հարավում դժվարանում է հայ մելիքների համար միջավայրը եւ արդեն 19-րդ դարի սկզբին ռուս-պարսկական պատերազմների շրջանում վանքը շատ է տուժել, այն օգտագործվել է որպես պաշտպանական ամրություն, հատկապես հաշվի առնելով նրա պարիսպների նշանակությունը, իսկ Արցախի ռուսական կայսրությանը անցումից հետո որոշ ժամանակ անց պաշտպանական ամրության փոխարեն այն ծառայել է որպես մաքսակետ, մաքսային անցակետ, մաքսատուն եւ այս առումով այս մաքսատունը մեծապես ծառայել է զուտ աշխարհիկ նպատակների համար, եկեղեցին չի խնամվել,
եւ հաշվի առնելով դրանց առաջ էլ պատերազմական գործողությունների ժամանակ զգալիորեն տուժել էր, այն կարծեք թե քայքայման գործընթացի մեջ է եղել։ Եվ հաշվի առնելով այս ամենը, արդեն Գանձասարում նստող միտրոպոլիտը Բաղդասարը դիմել է 1848 թվականներին ցարական իշխանություններին եւ եպիսկոպոսի խնդրանքով փաստորեն վերադարձվել է վանքը հայոց եկեղեցուն։ Այստեղ 10 տարի ընթացել են նոր եկեղեցու շինարարական աշխատանքներ, հաշվի առնելով որ նախորդ եկեղեցին գտնվում էր բավական փլատակ վիճակում։ Շատ հետաքրքիր երևույթ կա, որ Ամարասի նոր փաստորեն կառույցների շինարարությունը ֆինանսավորել են շուշեցիները, Շուշիի հայերը, փաստորեն արցախայության սիրտ հանդիսացող Շուշին այդ ժամանակ բավական արագ զարգացող քաղաք էր եւ հայերի մշակութային մայրաքաղաքներ կարելի է ասել Արևելյան Հայաստանում եւ այդտեղից էլ իհարկե տրամաբանական է որ պետք է գնար ֆինանսավորումը այն ուղղությամբ, այն վանքի, որը որ փաստորեն մեծ նշանակություն ունի հայոց արևելից գաղափարաբանության կառուցման համար։ 1858 թվականին եկեղեցին օծվում է եւ մերձակա այդ պարիսպները փաստորեն վերաշինվում, տնտեսական կառույցներ, հողեր եւ այլն վանքը բավականին գործուն է շարունակում լինել եւ նույն Շուշիից մեկ այլ վարպետ արդեն խոսքը Միքայել Տեր-Իսրայելյանցի մասին է, նրա ուրեմն հոգացությամբ, նրա ջանքերով պատրաստվում է նաև Գրիգորիսի նոր տապանակար եւ այս գեղեցիկ տապանակարը տեղադրվում է 1898 թվականին նրա շիրիմի վրա։ Հետագայում խորհրդային շրջանում ադրբեջանական վանդալիզմի զոհ է դարձել տապանակարը, պատրաստվել է դրա կրկնօրինակ եւ Ամարասում վերանորոգման աշխատանքներ են ընթացել հետխորհրդային տարիներին, երբ որ վանքը նորից սկսել է գործել 92 թվականին, խորհրդային տարիներին ցավոք չի գործել, 92-ից հետո 99-ին վերանորոգման աշխատանքներ են սկսել ընդհատումներով, իսկ վերջին տարիներին այդտեղ լույս հիմնադրամի միջոցներով էին շինարարական վերանորոգչական աշխատանքներ գնում, բավական լուրջ մասնագետների ներգրավմամբ, ցավոք այս աշխատանքները մնացին անավարտ եւ վանքը փաստորեն այսօր մեր հայ ուխտավորի համար հասանելի չէ։ Հույս պետք է ունենալ, որ օրերից մի օր հայոց կարևորագույն վանքերից մեկը Ամարասը նորից կտեսնի իր հայ ուխտավորը։ Իրավամբ Ամարասը համարվում է քրիստոնեական քաղաքակրթության բնօրրաններից մեկը, Արցախի ամուր եւ հոգեվոր հենարանը։ Իսկ վանական այս համալիրի մասին պատմող մեր այսօրվա թողարկումը մոտեցավ իր ավարտին, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։